Ես ինչպե՞ս ասեմ, թե ապրում ես դու, և ինչպե՞ս ասեմ, թե դու էլ չկաս, երբ ոչ մեկը, ոչ կյանքդ է հավաստում, ոչ էլ եղել է քո մահվան վկան։ Ոչ, երազ չէ սա միան իրական, կարծես երեկ էր օրն այն վշտակիր, երբ դու, մեր վիշտը տալով կատակի, գնացք նստեցիր 18 տարեկան։ Կռիվ գնացիր ու էլ ետ չեկար, և ո՞ւմ հարցնեմ քեզանից բացի, դարձա՞ր դու արդյոք 20 տարեկան, թե՞ ինչքան կայիր, այնքան մնացիր։ Մահից չէ, որ ես գութ եմ ակնարկում, սակայն ես, վկան քո կիսատ կյանքի, ես, վկա չեղած մահիդ ահարկու, ի՞նչ հասկանամ այս դաժան կատակից, երբ դու, քեզ ծնող մոր համար իսկ ծեր, զրույց ես թվում միան իրական, և ոչ մահին է հայտնի քո հասցեն, ոչ կյանքը գիտե շավիղը քո տան։